Zayn. Պաշտպանության փոխնախարար Արման Սարգսյան, խնդրեմ։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հարգելի պարոն Գորգիսյան, իրականում այն ինչի մասին խոսում եք, բնականաբար այստեղ որևէ մեկը ձեր ցանկությունների եւ անկեղծության հետ կապված առարկություն կամ կասկած չունի, ավելին այն ինչ խոսում եք, դա բոլորի նպատակն է, այսինքն ունենալ բարձր գիտական ներուժով եւ առհասարակ գիտության զարգացումը այլ ընտրանք չունի։ 21-րդ դարի բանակները պետք է լինեն գիտության վրա հիմնված, դրանում որևէ մեկը չի կասկածում, բայց մինչև անդրադառնալը կառավարության առարկություններին, դուք ինչպես նշեցիք, որ եթե լինի օրենքով ավելի զերծ կլինի կոռուպցիոն դրսևորումներից կամ կավլիցի որևէ նշանակություն չունի, դա կկարգավորվի նախարարի հրամանով, կառավարության որոշումով, օրենքով կամ այլ իրավական ակտով, այստեղ ուղղակի կուզեմ շարունակել պարոն Քոչյանի միտքը, ենթադրում եմ, եթե որևէ կոռուպցիոն դրսևորում տեղի ունեցած լիներ, դիմորդ այն երեխաները, մեր այստեղ վաշտում չընդգրկվածներ, ովքեր դիմել են եւ չեն կարողացել հաղթահարել այդ շեմը, իրենք որևէ կերպ աղմուկ կբարձրացնեին հաղթահարածների տգիտության ոչ պրոֆեսիոնալ կամ քիչ գիտելիքներ ունենալու հետ կապված։ Ավելին, այո, ավելին վստահաբար կարող եմ ասել, որ բացի գիտական վաշտից մեզ մոտ գործում է նաեւ համապատասխան խումբ, որը իրականացնում է կիբերանվտանգության ուղղված աշխատանքներ, այս մասով էլ ենթադրաբար տեսանելի չեն արդյունքները, սակայն կարող ենք ասել, որ տեսանելի չեն նաև հակառակորդի արդյունքները կիբերանվտանգության հետ կապված, նշանակում է իր խնդիրը լուծել է, եւ նույնիսկ ավելի այսպես փոքր մի բան էլ ասեմ ձեզ համար, որպեսզի հետաքրքիր լինի, դուք ասում եք թափանցիկության հետ կապված, նախապես պաշտպանության նախարարության թե կայքը, թե ՊՆ-ին պատկանող լրատվամիջոցները քաղաքացիներին զորակոչից մեկ ամիս առաջ իրազեկում են սպասվելի կայս այս ընդունելության այդ պրոցեսների մասին, եւ ցանկություն ունեցողները դիմում են, եւ ընդունելության այդ պրոցեսին մասնակցում են ոչ թե կոնկրետ, ես նկատում եմ IT ոլորտում, սա ուղղակի երկրորդ մասը ասեմ, ոչ թե մասնակցում են զինվորականներ, այլ ընդունելության պրոցեսին մասնակցում են նաև IT ոլորտի այդ երիտասարդները, այսինքն անաչառությունը այս պարագայում կարող ենք վստահ լինել, որ ապահովված է, եւ գիտական վաշտի գործունեության ու արդյունքների մասին կարծում եմ, որ չենք կարող շատ բան ասել, բայց եթե դրա չգոյությունը ավելի արդարացված լիներ, վստահ եմ, որ այդ ժամկետային զին ծառայողները ծառայությունը կիրականացնեին խրամատներում կամ այլ ծառայության վայրերում, եւ այստեղ պարոն Սիմոնյանը, որպես այդ գիտական վաշտի հետ ավելի երկար շփում ունեցած մեր իրավաբանական վարչության պետը, դրա ստեղծման եւ ընդհանուր առմամբ ընթացքի ու աշխատանքի վերաբերյալ համապատասխան տեղեկատվություն կներկայացնի։ Պարոն Սարգսյան, ինչո՞ւ պարոն Սիմոնյանը լրացնի ձեր ասածը։ Այնուամենայնիվ, այստեղ օրինագծի հետ կապված կար նաև տարակետման հետ խնդիրներ, եւ այդ խնդիրներն է, որ նաև պաշտպանության նախարարությունը գուցե իր առարկությունների մեջ հիմնավորված, ես լսենք դրա մասը ասում։ Շատ լավ։ Եթե կա պաշտպանության նախարարության կողմից նաև այդ մտահոգությունները, եթե կա, հնչեցրեք, եթե չկա, մի հնչեցրեք։ Թեև կառավարությունը նման մտահոգություն չի հնչեցրել, սակայն բնականաբար պաշտպանության նախարարության համար տարկետման տրամադրումը ինչ որ չափով մտահոգիչ է լինելու, հաշվի առնել, եթե ուղղակի այսպես ուղիղ նայենք, ամեն չզորակոչված զինվորը պաշտպանության նախարարության համար այդ զորակոչի ապահովմանը ինչ որ ձևով այսպես խոչընդոտող հանգամանք է, այդ լոգիկայով, եթե նայենք զինվորականների աչքերով, բնականաբար այդպես է, բայց ինչպես գիտենք, մենք
նախորդ անգամ էլ տարկետման իրավունք սահմանեցինք, հենց այստեղ մենք համաձայնության եկանք էլի ձեր խմբակցության հետ նորից մեր քոլեջների եւ այդ մինչեւ 20 տարին լրանալը, այսինքն որտեղ որ ողջամիտ եւ լուծելի առաջարկներ իհայտ են եկել, մենք գնացել ենք դեմ հանդիման եւ փորձել ենք լուծել հոգուտ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության եւ պաշտպանունակության բարձրացման։ Իսկ նկատառումները կառավարության ներկայացնելուց հետո կխնդրեմ, որպեսզի հնարավորություն տվի իրավաբանական վարչության պետը գիտական վաշտի ներուժի եւ հնարավորությունների մասին մի փոքր հանգամանալից ներկայացնի, դրանով հանդերձ կհիմնավորվի նաեւ ձեր մտահոգությունները ու կփառատրեն ձեր կասկածը։ Դուք վերջական ելույթ եք ձեր։ Մենք ընդառաջենք ձեր առաջարկը եւ Սիմոնյանի զանգ կտանք, չնայած դա մի փոքր խախտում է ակը։ Մինչեւ Սիմոնյանի երկու բաղակը։ Չէ, արդյոք դուք այնքան մեծ հնարավորություն եք ունենալու արձագանքի։ Լավ, ես ամբողջ օրը դուք եք այսօր, այսօր կառավարության դիտարկումը։ Այո, խնդրում եմ դա ներկայացրեք, պարոն Սիմոնյանը կլրացնի եւ գնանք առաջ։ Արդեն ինչպես արդեն խոսվեց ձեր կողմից օրենսդրական նախաձեռնության կարգով ներկայացված զինվորական ծառայության զինծառայողի կարգավիճակի մասին ՀՀ օրենքում փոփոխություն եւ լրացում կատարելու մասին օրենքի նախագծում առաջարկվում է զինվորական ծառայության զինծառայողի կարգավիճակի մասին օրենքի 22-րդ հոդվածում լրացնել նոր 3.1 մաս, համաձայն որի ռազմարդյունաբերական համալերի պահանջներից ելնելով Պարտադիր զինվորական ծառայության զորակոչից տարկետում կարող է տրվել ռազմարդյունաբերության ոլորտի պետական նիազոր մարմնում բարձրական կրթության երկրորդ կամ երրորդ մակարդակի կրթական ծրագրի ուսումնառություն անցնելու ցանկություն հայտնած քաղաքացիներին, որոնց հետ կնքվում է քաղաքացի իրավական բնույթի պայմանագիր, տարկետման տրամադրման և տարկետումը դադարեցնելու հարաբերությունները սահմանվելու են Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ։ Միաժամանակ նախատեսված ծրագրի մանրամասները սահմանվում են օրենքով լրացվող հավելվածում։ Նախագծի հիմնավորման համաձայն պարտադիր զինվորական ծառայության զորակոչից նպատակային ուսումնառության համար տարկետման իրավունք է սահմանվում միայն բակալավրի, դիպլոմավորված մասնագետի կամ ինտեգրացված կրթական ծրագրով առկա ուսուցմամբ սովորող քաղաքացիների համար։ Մինչդեռ որոշակի մասնագիտություններով մագիստրոսական կրթական ծրագրով եւ հետբուական բարձրագույն կրթության ծրագրերով կրթություն ստացող քաղաքացիների ներուժը եւս կարող է օգտագործվել զինված ուժերի մարտունակության բարձրացման նպատակով։ Առաջարկվող մոտեցումը ըստ ձեզ միտված է իրականացնել համատեղ ուսումնական ծրագիր, որի արդյունքում ուսանողների գիտական պոտենցիալը կօգտագործվի ռազմարդյունաբերական համալերում, նպաստելով զինված ուժերում բարձր տեխնոլոգիաների եւ նորագույն գիտատեխնիկական ձեռքբերումների կիրառմանը եւ մյուս կողմից ստեղծել հարթակ երիտասարդ գիտնականների գիտական նոր ձեռքբերումների եւ շարունակական զարգացման համար։ Հարգելի գործընկերներ, օրենքի նախագիծը քննարկվել է պաշտպանության, բարձր տեխնոլոգիական արդյունաբերության, կրթության, գիտության, մշակույթի ու սպորտի նախարարությունների կողմից, որի արդյունքներով կառավարությունը դեմ է ներկայացված օրենքի նախագծի ընդունմանը հետևյալ հիմնավորումներով։ Նախագծում կիրառվում են հասկացություններ, որոնք չեն համապատասխանում բարձրագույն և հետբուական մասնագիտական կրթության մասին և ռազմարդյունաբերական համալերի մասին օրենքներով սահմանված նույնաբովանդակ կարգավորումներին։ Օրինակ, բարձրագույն կրթության երկրորդ և երրորդ մակարդակների կրթական ծրագիր վերը հիշատակված օրենքը չի նախատեսում։ Ռազմարդյունաբերական համալիրը ռազմարդյունաբերական համալերի մասին օրենքի համաձայն հանդիսանում է գիտական, գիտաարտադրական, արտադրական եւ այլ բնույթի կազմակերպությունների ու պետական կառավարման մարմինների համակարգ, որի պարագայում տարբեր կառույցներից բաղկացած նշված համակարգը չի կարող բարձրագույն ուսումնական հաստատությունների հետ իրականացնել համատեղ ծրագիր։ Օրենքի նախագծով լիարժեք եւ հստակ կարգավորված չեն ռազմարդյունաբերական համալիրի զարգացման ուսումնական ծրագրին ու դրա իրականացման ընթացակարգին վերաբերող դրույթները, տարբեր մակարդակներում տարկետում տրամադրող մարմինները եւ ուսումնառության ընթացքում տարկետման դադարեցման հիմքերը,
զինվորական ծառայություն անցնելու պայմանագրի կնքման եւ ծառայություն անցնելու ծառայության այլ վայր գործուղերու ընդհացակարգերին վերաբերող հարաբերությունները։ Օրենքի նախագիծը խնդիրներ ունի նաեւ իրավական որոշակյության սկզբունքի բացակայության, ձևակերպումների, ծրագրի կազմակերպիչների եւ մասնակիցներին առաջադրվող պահանջների, նրանց իրավունքների ու պարտականությունների, դրանց խախտման հետևանքների ոչ բավարար հստակության առումով։ Վերոգրյալը նկատի ունենալով առաջարկվում է հիշյալ օրենքի դրույթների փոփոխությունը չիրականացնել եւ այն թողնել անփոփոխ։ Այստեղ նաեւ մի կարևոր հանգամանք էլ հենց այդ գիտական վաշտի առկայությունն է ներկա պահին, եւ չեմ կարծում, եթե այդտեղ գտնվող երիտասարդներից մեկը գիտության համար նորարարություն կամ որևէ այլ նպաստ բերի, պաշտպանության նախարարությունը դրա մասին չիրազեկի հետագայում հանրությանը կամ ինչ-որ մեկը խոչընդոտի այդ գիտական ներուժի ներդրմանը։